որ ցավը տանեմ։ Ես հին աֆիցեր եմ, ես հին աֆիցեր եմ, ցավը տանեմ։ Ես Արցախցի չեմ, ես բնիկ շամշադնեցի եմ։ Այո, զակո։ Այո, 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 այո։ Ես հիմա լավ սպասներ ունեմ Սամվել Կարապետյանից։ Ոչ թե Նիկոլը որ եկել էր, ես մի ամիս էր իմ տղա հետ թափառում էի Ազատության հրապարակում, քնել էի ասֆալտի վրա։ Հա, այո, քնել էի ասֆալտի վրա։ Բայց հիմա Ե՞րբ եք հիասթափվել։ Որ թվականից, 23 թվականից մինչև էլ հիասթափվել եմ, էլի չեմ կարող բացի իրան տանեմ։ Բա ոնց, սաղ տեղը տվեց, էլի ինչ մնաց, մնացել է մի հատ էլ, հեսա կգա Շամշադինը կտա, կասի դե գնացեք, էլ չկա։ Բա ինչ պետք է, ինչ պետք է։ Փաշինյանից ով է լավ բան տեսել, ես որ տենամ, աղջիկ ջան։ Ինչպես եք ընդունում թոշակները բարձրացնել։ Այ ինչ թոշակ է բարձր, քուր ջան, լամպուչկան առաջ տայել 110 դրամ էլ, հիմա դառել 220 դրամ, ցավը տանեմ։ Ի՞նչն է դա։ Կարող եք գնալ, օրինակ, Կիպրոս հանգստանալ։ Ինչ Կիպրոս, ինչով եկամ Կիպրոս։ Աղջիկ ջան, սովետի ժամանակ ես 21 մանեթ փող էի տալ, գնում էի հանգստանում, գալիս էի Սոչի ատլեր։ Ո՞վ ասում, դու հավատում ես մեռնում կյանքից։ Դե շատ բան ասում, ես էլ կարամ շատ բան ասեմ, ասեմ, գնամ այն ստորբուցերին կարող եմ ասեմ, բայց որ պետք է անի, ասած լավի, կատարվի, ցավ Հա ջան, հա, բնիկ, ինչ տրամադրություն, Նիկոլը եկավ այնտեղ, ոչ մեկը չընդունեց։ Ռադիոն հաղորդեց, որ գալիս է, սաղ դռները փակեցին, իսկ ոչ մեկը դուրս չեկավ։ Ես ոչ էր տեսա, դաժե գյուղապետը դուրս չեկավ, որ իր ընդունի։ Ասում եք իրանցի քարտը մեր պաշտպանություն է, ասում է սա է խաղաղություն։ Օ, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն։ Լավ, աղջիկ ջան, խաղաղություն ասում, չէ՞։ Խաղաղություն, աբախե, զոհ, ամեն վաղ զոհ լինում։ Խիա մի զոհ լինում։ Ինչի՞ է զոհ լինում, ցավը տանում, մեռնեմ կյանքի։ Խիա զոհ է լինում, ինձ կարաս ասես։ Մեր հարևան գյուղի, Ծաղկավան գյուղի շանց, այդ տղի ոնց կանչին տնից տարան, չասեմ, Ստեփան խփին սպանի։ Էս մի ամիս առաջ, այն Ծաղկավանցի տղուն, որ Ստեփան որ խփել էին։ Ինչ, խաղաղության տա։ Դե տարի կանչել են, խփել էին, ով էր խփել։ Հա ջան։ Ո՞ր սահմանին, հակառակորդի մասին է։ Բայց մի ամիս առաջ էլ Ծաղկավան Շամշադին տղին կանչել էին, Ստեփան որ խփել էին։ Չեք իմացել։ Բա,